Ծրագրի հովանավորն է Dentex Dental ատամնաբուժական կենտրոնը։ Ծրագրի գործընկերն է Slicing Studio-ն։ Ծրագրին աջակցում է Slicing Studio-ն։ Հեռախոս 010-50-2015։ Ագրի ինֆորմացիոն հովանավորն է usarmenianews.com լրատվական կայքը։ Բավականին բարդ աշխատանք է ձգտել լինել գեղեցիկ առավոտից մինչև կեսգիշեր, բայց ավելի բարդ աշխատանք է գեղեցկացնելը եւ գոհացնելը։ Այսօրվա մեր թողարկումը պատմում է մի վաստակաշատ անձի մասին, ով տասնյակ տարիներ գեղեցկացնում, գոհացնում եւ ավելին սեփական ոճի տեր է դարձում բազմաթիվ գեղեցիկ սերի ներկայացուցիչների։ Իսկ թե ու մասն է խոսքը, ապա միայն ձինայդ այն էլ Slack-ի եթերում։ Կնոջ երիտասարդությունը եւ խնամված լինելը սեփական ձեռքերում է, բայց միշտ չէ, որ կարելի է ցանկությունը իրականացնել եւ հայտնվել մասնագետի շրջապատում։ Պարունյան 14 հասցեում գտնվող Slicing Studio-ը դուք կարող եք հայտնվել ոչ միայն վարպետ մասնագետների շրջապատում, այլ նաեւ օգտվել նրանց մատուցած ծառայություններից։ Slicing Studio-ն արդեն 5 տարեկան է, եւ ստուդիայի տիրուհին վաստակաշատ դիզայներ Վարսահարդար Լիդա Պետրոսյանն է։ Լիդան բնակվել է Վլադիվաստոկում, եւ այնտեղից էլ սկսել է լրջորեն վերաբերվել մասնագիտությանը։ Լիդա Պետրոսյանը ավարտելով Գերազանց Beaver Point Academy-ն, արժանանում է ակադեմիայի կողմից հատուկ սերտիֆիկատի եւ ստանում բարձրակարգ վարպետի կոչում։ 2002 թվականին Լիդան մասնակցում է Իմպերիա Կրասատի համաշխարհային մրցույթ փառատոնին եւ նվաճում 3-րդ տեղը։ Այնուհետև մասնակցելով Ռուսաստանում կազմակերպված Ոսկե Մկրատ մրցույթին, արժանանում է Դափնեգրի կոչման։ Վլադիվաստոկի քաղաքապետ Յուրի Կապիլովի կողմից անցնվել է հատուկ շնորհակալագիր Լիդա Պետրոսյանին, որպես քաղաքի լավագույն վարպետ Վարսահարդար եւ պատվոգիր համաշխարհային մրցույթում 3-րդ տեղ զբաղեցնելու համար։ Ես արդեն 11 տարի է, ինչ Հայաստանում եմ, աշխատում եմ եւ ստեղծագործում եմ։ Ճիշտն ասած, շատ դժվար էր կտրվել իմ Ռուսաստանի հաճախորդներից եւ սալոնից եւ ամեն ինչից, որովհետեւ սովորել էի, բայց սովորեցի Հայաստանում էլ։ Ես կրթությունը վարսավիրական ստացել եմ Ռուսաստանում, Beaver Point Academy-ում, ունեմ շատ մեծ փորձ վարսավիրական եւ որոշեցի Հայաստանում ստեղծել իմ կոլեկտիվը, իմ Slicing Studio-ն, որը որ իմ համար ամեն ինչ է իմ կյանքում։ Իմ աշխատանքն է, իմ սերը դեպի իմ աշխատանքը եւ իմ երեխաները, աղջիկները, որոնք աշխատում են իմ սալոնում, բոլորը պրոֆեսիոնալներ են, ունենք բարձրակարգ աշխատողներ, որոնք ընդհանրապես ոչ մի թերություններ չունեն իրենց աշխատանքների մեջ։ Իմ սալոնում աշխատում են աղջիկներ, որոնք լրացնում են իմ աշխատանքը։ Իմ սալոնում աշխատում է աղջիկ, որը իմ աշակերտն է,
եղել, որը արդեն հմտացել եմ։ Ես կասեի, դաժե ինձանից լավ է աշխատում, ես հենվում եմ իրա վրա, իմ գործերը միշտ հանձնարարում եմ դևիրայու, ամեն ինչը հենում եմ իր վրա, որովհետև ինքը իմ միակ փոխարինողն է, որպես վարսահարդար։ Slicing Studio-ում աշխատում են բարձրակարգ վարպետ վարսահարդարներ. Ավշարյան Լարիսա, Մարկոսյան Սյուզին, Դավթյան Մարինեն, Մարկարյան Հակոբը, ովքեր ունեն հատուկ տարբերվող ձեռագրեր։ Բոլոր պրոֆեսիաներն էլ մեր մոտ կատարվում են շատ լավ ու սիրով, հաճույքով։ Ես կասեի, մեր հաճախորդները գնահատում են մեր միայն այն մարդկային տեսակը, որը որ մենք ընդունում ենք հաճախորդին եւ բաց ենք թողնում հաճախորդին։ Slicing Studio-ում կարող եք սպասարկվել հմուտ մասնագետ մատնահարդար Նաիրե Ենգիբարյանի ծառայություններից։ Slicing Studio-ում կարող եք գտնել նաև վաստակաշատ կոսմետոլոգ Մարգարիտա Ղուկասյանին, ով արդեն տարիներ շարունակ գոհացնում է յուրաքանչյուր հաճախորդի, առաջարկելով հերթական ծառայությունները. դեմքի մաքրում և բուժում, էպիլյացիա ասեղային և ֆոտո, մերսում, տատուաժ, հոնքերի ձևավորում, պապիլոմաների, գործնուկների, ճարպագնդերի հեռացում, պեպեների և լաքաների մաքրում բիոկրեմների միջոցով, սունուցող դիմակներ, խորը մաշկափոխություն, միջև պիլինգներ։ Մեզ մոտ ամեն օր ընդունելություններ են կատարվում բոլոր մասնագետների մոտ, եւ մեյքափ, եւ կոսմետոլոգիա, եւ վարսահարդար, եւ մանիկյուր, բոլոր սպեցիալիստներով մենք ունենք աշակերտներ։ Մենք մեր աշակերտներին տալիս ենք համապատասխան դիպլոմներ, սերտիֆիկատներ։ Ճիշտն ասած, որ աշակերտին շատ եմ սիրում, իրեն միանգամից բարձակարգ դիպլոմ եմ տալիս, որովհետև որ աշակերտը, որ հնարավորություն ունի սիրելու, գնահատելու արվեստը, այդ աշակերտին տալիս եմ բարձրակարգ դիպլոմ։ Ստուդիայի լավագույն և կարևորագույն մասնիկն է դիմահարդար Նունե Պոդոյանը, ով օրիգինալ դիմահարդարումներ իրականացնում յուրաքանչյուր կմահաչ հաճախորդի։ Աշխատում է բավականին շատ կլիպմեյքերների, երգչուհիների և հաղորդավարների հետ։ Լիդա Պետրոսյանը համագործակցում է բազմաթիվ հեռուստանախագծերի հետ։ Ուղիղ եթերում կարողանում է օպեների ընթացքում ներկայացնել սանրվածքներ, և նրա հետ աշխատում են բազմաթիվ բազմաճաշակ շոու բիզնեսի երգչուհիներ։ Կուզեի շատ եմ նայում մեր ծրագրերը, հաղորդումները, կուզեի մի քանիսի ոճը փոխել, որովհետև իմ ոճային սկզբունքները մի քիչ ուրիշ են, տարբերվում են մյուս ոճերից, ես ավելի կրեատիվնի ոճերի սիրահար եմ, ոչ սովորական սանրվածքների։ Կուզեի հատուկ շեշտել մեր սիրելի երգչուհիներին, որոնք հաճախում են մեր սալոն, շնորհակալություն բոլորին, հանձինս Թինակեին, Լիլիթ Կարապետյանին, բոլոր հաճախորդներին, երգիչներին, երգչուհիներին, որոնք հաճախում են իմ սալոն, բոլորին շնորհակալություն եմ հայտնում, բայց կուզեի մի քանի երգչուհիների ոճը փոխեի, եթե կուզեն, մեծ հաճույքով կտրամադրենք մեր բոլոր հնարավորությունները։ Մեր նկարահանումների ժամանակ հանդիպեցինք սիրված երգչուհի Լիլիթ Կարապետյանին, ով ելույթներից առաջ գեղեցկանում է հիմնականում Լիդա Պետրոսյանի և Նունե Պոդոյանի մոտ։ Առաջին հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ շատ սիրելի Ձինային, ով ծանոթացրեց հրաշալի մի մարդու հետ, արհեստավարժ վարսահարդարի հետ, Լիդա Պետրոսյանի։ Այո, եւ ես լիովին, ես եղել եմ մի քիչ այդ հարցում ավելի այսպես փակ, եւ իմ վարսերը ամեն մարդու չեմ վստահել, քանի որ առաջ այդ վարսերը շատ ավելի երկար էին, շատ ավելի փարթամ էին, տեսահոլովակից հետո, գունափոխությունից հետո բավականին որակից ընկել է, եւ Լիդաս, ես վստահ կարող եմ ասել, Լիդաս վերականգնեց շատ իմ մազերի որակը, ընտրեց ինձ համար այնպիսի մի գույն, որին ես մի անգամից ընտելացա, ես հասկացա, որ ինձ շատ սազում է,
Մի խոսքով ինձ թվում է կնոջ համար ամենակարևորը, որ գտնի իր համար այնպիսի մի մասնագետի, ով ում կարող է լիովին վստահել իր վարսերը։ Ամենակարևորը, որ ինձ համար ամեն ինչից վեր է, դա մարդու մարդ տեսակն է։ Այսինքն, երբ լավ մասնագետ և լավ մարդ է լինում, արդեն դու քեզ համարում ես լիովին երջանիկ մարդ։ Հեռուստահաղորդավարուհի Ձինե Հակոբովնան արդեն 5 տարի շարունակ ամենատարբեր սանրվածքներով և ոչ այն փոփոխություններով հանդես է գալիս եթերում, իսկ հեղինակը հենց ինքն է, նորից Լիդա Պետրոսյանը։ Արդեն 5 տարի է աշխատում եմ հաղորդավարուհի Ձինա Ակոպովնայի հետ։ Ձինա Ակոպովնային փոխելու համար առաջի անգամ մեծ ջանքեր պահանջվեցին, որովհետև սև գույնի մազեր ուներ ներկված, բայց մենք փոփոխությունը շատ հաջողությամբ կատարեցինք և անվնաս կարևորը մազերը։ Իմ համար, իմ աշխատանքի մեջ ամենակարևորը մազի փոփոխության դեպքում չվնասենք մազը, չվնասենք, որպեսզի նա հետագայում բոլոր փոփոխություններին դիմանա։ Մի քանի անգամ փոխել ենք Ձինա Ակոպովնայի ոճը, ճիշտ է, մի քիչ բարդ բնավորություն ունի Ձինա Ակոպովնան, բայց կարողանում ենք սանրվածները փոփոխել և սազեցնել, ոնց ասած, դեմքի և գույների հետ միասին։ Խորհուրդ եմ տալիս բոլոր աղջիկներին, կանաց, չվախենալ փոխել իրենց ոճը, համեցեք, խնդրեմ, բոլորի ոճը կփոխենք իրենց ցանկությամբ, չենք անի ոչ մի բան դեմ իրենց ցանկության։ Ոճափոխությունը դա մեծ ստիմուլ է կյանքի նկատմամբ։ Ոճը փոխելուց մարդը իրեն ավելի շատ է սիրում, ավելի շատ է հայելի մեջ նայում, հիանում է իր սանրվածքով, իր գույներով, այնպես որ համեցեք փոխել, մի վախեցեք փոխել ձեր ոճը։ Նրբագեղությունը և գեղեցկությունը չի կարող տարանջատվել առողջությունից, իսկ երեքը միտեղ համադրելու համար պետք է ուղղակի դիմել մասնագետի օգնությանը, ով կարող է օպեների ընթացքում ձեր սպասելիքները գերազանցել։ Իսկ դուք արդեն գիտեք, ում կարող եք դիմել՝ Լիդա Պետրոսյանին, ով օպեների ընթացքում կարող է ձեր գեղեցկությունը կրկնապատկել։ Իսկ մենք հանդիպենք հաջորդ շաբաթ Սլայքի եթերում։ Հարգանքներով ձեր Ձինա Ակոպովնա։ Ծրագրի հովանավորն է Dentex Dental ատամնաբուժական կենտրոնը։Ծրագրի գործընկերն է Slicing Studio։ Ծրագրին աջակցում է Slicing Studio-ն։ Հեռախոս 010-50-2015։Ծրագրի ինֆորմացիոն հովանավորն է usarmenianews.com լրատվական կայքը։ Հնդրեք ինձ Սլայքի եթերում։